հրավոտը, որ քնից եկնում եմ, միատ կանգնում եմ հայլու մոտ, ոտքս բարձրացնում եմ վերև, կլասիկայի միատ շարժում եմ անում ու պարելով գնում եմ լվացելու։ Պարոհիները նուրբ կեցվածք ունեն, սակայն այդ նուրբ կեցվածքի ներսում մի պատրաստական աղջիկ է թաքնված։ 5 Բեմի սիրում է համառներին։ Եթե ինչ-որ տեղ զիջեցիր մյուսին, այ հենց այդ դեպքում բեմը քեզ մի անգամից կուլ է տալու։ Նենց հաստացում շուտ եմ հասնում դպրոց, ձեր ոչ մի բան մարդ չի լինում երեխեքից, կանգնում եմ դասարանին մասը, որտեղ ասաց, ու սկսում եմ պարել, հին պարերն եմ հիշում, կամ իմ համար նոր պարեր եմ բեմադրում։ Ծնողներ գալիս են, ասում են, ինչ կլինի էլի, մի հանձնարարություններ տվեք, որտեղ տանը ամեն ինչ ավիրում են այդ երեխեքը, տանը կարող է պիրոետան են, պիրոետը պտույտն է, դասական շարժումը։ Իսկ պիրոետի ժամանակ այնքան թափ կա այդ շարժման մեջ, որ եթե կողքդ հանկարծ մարդ լինի, այսպես հավաքում ես։ 1 2 3 4 Հայրիկս սրճուզեց, ես որ ամեն ինչ պարելով եմ անում, թեկուս որ սուրճի եփ ու մեկ կանգնել էի կողքը սպասում էի, թե երբ պիտի լինի, ես կանգնում եմ երրորդ դիրքով, որովհետև պարի մեջ պիտի, եթե ազատ կանգնում ես, պիտի կանգնես երրորդ դիրքով, սուրճը միջև պիտի եփի, ես այդ կլասիկայի շարժումներն եմ անում, պարս եմ հիշում, ու հետ սուրճի եփեց տարա, որ պիտի տայի հայրիկիս, պարելով տարա, թափվեց սուրճը։ 3 Որպես պարուհիներ առաջին հերթին իրան գիտեն, որ դահլիճ մտնելուց առաջ պիտի հասկանան, որ մտել են ոչ թե պարասրահ ուղակի, այլ դա առանձին դպրոց է իրանց համար։ Առանց տրվելու բեմին չես կարող պարել։ Հանդիսատեսին պիտի աչքերով հասկացնես, որ դու պարում ես, որ ինքը քեզ ծապտա, որ ուզենա վերկանա և քո հետ պարի։ Ամեն համերգից առաջ ինչ-որ մի վատ բան պատահում եմ իմ հետ։ Հայաստան համերգերից մեկի պարելու ժամանակ ընկավ պարային հագուստս, շարունակեցի պարել, պտտվեցի, տեսնեմ, որ ծնողներից կեսը ծիծաղում են, կեսը իրանց վատ են զգում, ես էլ մի պահ սկսեցի ինձ վատ զգալ, հետո հասկացա, որ այդ ընդհանրապես ամոթ բան չէ։ Այվ է
Հայաստան համերգի ժամանակ էր, կուլտուրայի տան բեմում էինք պարում։ Բեմադրությունը այնպես է դրած, որ ես պետք է քայլելով կամ ոչ մեկին չնկատեմ, իրանք պետք է գան հավաքվեն իմ մոտ։ Այդ պահին Էլենը ոգևորված ընձ եկավ վազելով կանգնեց, ոտ կսայթակեց, ընկավ գետնին։ Ես ասում եմ Էլեն, վեկաց պարի լավ է, սենց հեմ, ես լավ եմ, դու շարունակի պարի։ Պարի վերջում Էլենը գալիս էր իմ կողքը, ասում եմ Էլեն, արդեն լավ է, ասում եմ, հա, շատ լավ է։ Մի անգամ աշտարակի ձորում պարել ենք բացօթյա էր բեմը ու ամբողջ օրը արևոտ էր, լավ էր, հետո երեկոյան, որ արդեն մեր վերջին պարը պիտի լիներ, սկսեց անձրև գալ ու մենք այդ ամբողջ ընթացքում ամբողջ պարը պարել ենք անձրևի տակ, թրջվելով, չգիտեմ, մասիկները ամբողջ ջուր էինք եղել, բայց այդ ոչ մեկս չի իմանացեք, որովհետև պարում էինք։ Ձախկազարդ տոնը նշում էինք Սուրբ Մարինե եկեղեցում և հերթը մերն էր ելույթ ունենալու, եկեղեցու դիմաց էինք պարում, պարելու ընթացքում մոտ 30 վայրկյան հետո երաժշտությունն անջատվեց, բայց խոճապիչը մատնվեցինք և ծափերի ներքո և հաշվում էինք բարձր, շարունակեցինք պարել մինչև վերջ։ Ամենաշատը սիրում եմ հայուհիները, նախ իրանց տարազներն է շատ սիրուն։ Հայուհու ամենաշատը մեր դուր եկել էր կոպիները, այդ քողը, որ իջնում էր երկար։ Համել ինքը շարժունները շատ լավն են, սիրուն են, ինքեստատլանը շատ սիրուն է բեմադրել, պարը։ Ինձ համար առանձնահատուկ բարերից մեկը Արտաշատն է, երաժշտությունը, տակտը, ինքը վերապրումը, հենց սկսում է երաժշտությունը, դու արդեն պարի մեջ ես, զգում ես պարը ու այդ էներգիան, այդ պարի ներքո ավելի շատ ես կարում հանդիսատեսին տաս։ Որոշեցի մեր պարի տեղի ընկերուհիներին, աղջիկներին հրավիրեմ մեր տուն, պարթի անենք։ Նեն ստացվեց, որ որոշեցինք բոլորը միասին ջուրը գցվենք, ջուրը նետվելուց հետո մենք որոշեցինք այլիա պարը շարունակել լողավազանի մեջ, կեսը կարողանում էին, կեսը չէին կարողանում, խեղդվում էինք, այդպես միմյանց օգնելով, հետո վերջում էլ, որ արդեն պետք է ասենք ով է հաղթել, չասեցինք, ասենք, որ հաղթում է ընկերությունը։ Ես շատ եմ սիրում պարել և ինձ համար կապ չունի, իմ կողքին մարդիկ կան, որ ինձ նայում են, հայլի կա, որ ինձ այդ հայլի մեջ նայում, թե չէ, կպարեմ նույնիսկ հեռուստացույցի էկրանի մեջ։ Ինչքան էլ, որ ինձ ասում են, ես աղջիկը շատ ապորում, գժվել է լրիվ, մեկա ես պարում եմ, ես չեմ ամաչում ոչ մի բանից ու չեմ կոմպլեքսավորվում, պարից չեմ պշտանում ընդհանրապես։